Ձեր կարծիքով որքանով է ճիշտ այս փուլում դեմարկացիոն աշխատանքներ իրականացնելը։ Ընդդրությունները մի քանի շաբաթ առաջ նման հիմնական փաստաթուղթ ստորագրել քաղաքական եւ փարոյական մեծ սխալի։ Մանավանդ վարչապետը որ մեզ շատ ուրիշ բաներ արդեն խոստացած է եւ իր խոսումները չի կարողացած հարկել։ Ինչ է ուզում Սյունիքից Ռուսաստանը, Ադրբեջանը եւ նաեւ Թուրքիան։ Մեր ցավալի բարդությունը Ռուսաստանի համար հաջողություն է։ Իրենց ձորքերը այսօր դեղագայեցին Ադրբեջանի տարածքներում է միջազգային կողմի ընդունված։ Ռուսաստանը որպես ռազմավարական գործընկեր չի ցանկանում, թե չի կարողանում ապահովել Սյունիքի անվտանգությունը։ 44 օրվա այդ պատերազմը ցույց տվա, որ Ռուսաստանը իր միջամտության առաջ պետք է իր հաշվարկները կատարի, ես ինչ եմ ծախսելու այս ծրագրի համար եւ ինչ եմ շահելու։ Ինչն էր պատճառը, որ 2018-ից հետո 2020-ին ունեցանք պատերազմը։ Հեղափոխության արդյունքով իշխանության հասած ղեկավարությունը իրենք չհասկացան, որ այստեղի հեղափոխությունը շատ փխրուն հեղափոխություն էր։ Ընդհանուր կոնտեքստը իրենք չհասկացան։ Եվ դա չհասկացան, որ իրենք պետք էր ինչ ուղղությամբ առաջնորդվեին Ադրբեջանի հետ։ Եվ իրենք հասցին այդ կատաստրոֆիկ պատերազմը։ Իրենց որոշումները գայացուցին նեղ շրջանակներում էջ։ Սոցիալական շարժումը, որ իրենց պերավ իշխանության, այդ շարժման գործիքը իրենք երբեք չի հարցուցին։ Ինչպես եք պատկերացնում Արցախի խնդրի կարգավորումը։ Իմ առաջարկս այն է, որ Ղարաբաղի հայության ապահովությունը, գենսունակությունը, այնտեղ լավ սկալը մեր քաղաքական հիմնակարը դառնա։ Դժբախտաբար դարիները ի վեր Հայաստանի մեջ չհասան կոնսենսուսի, ասելով, որ գարկմը հարցեր գա, որ այս համասկային հարցը, Ղարաբաղի հարցը, Հայաստանի անվտանգության հարցը, Հայաստանի սահմաններու հարցը, մեր քաղաքական պայքարի նույն պետքիտան։ Փանակցությունները process-ը 26 տարի ցույց տվա, որ բավարար չէ երկու ղեկավարներ խոսին։ Առանց հանրային գործիքի իրենք չեն գնա հարցը։